ճակատ տիգիրը։ Կյանքի ցերացել է ճանաչված եւ սիրված դերասան, ռեժիսոր եւ սցենարիստ Սամվել Սարգսյանը։ Հաշված օրերանց դերասանը տոնելու էր 68 համյակը։ Սամվել Սարգսյանը ծնվել է 1955 թվականի սեպտեմբերի 18-ին Երևանում։ 1971 թվականին ավարտել է Երևանի համար 129 միջնակարգ դպրոցը։ 1971-ից 75 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժնում Հրաչյա Ղափլանյանի արվեստանոցում։ Իր կյանքի ստեղծագործական ուղին Սամվել Սարգսյանը սկսել է Լենինականի պետական դրամատիկական թատրոնից, որտեղ էլ 1988-ի Սպիտակի ողբերգական երկրաշարժը դերասանից խլեց ամենաթանկը՝ ընտանիքը։ Նա կորցրեց կնոջն ու 7-ամյա որդուն։ Մեր, այսինքն աչքի առաջ 6-7 հարգանի մեծ երկար շենք էր, հարավասարվեց հողը։ Հազարինահարյուրինսունականներին շուրջ 8 տարի աշխատել է Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում։ Կերտել է մի շարք դերեր, խաղացել բազմաթիվ ներկայացումներում։ Ճակոմետիի ոճրագործի ընտանիքում, Դյումայի քինում, Քիփլինգի Մաուգլիում, Աղազարյանի Փրկեք մեր հոգիներում։ Էլի ինձանից բացի բավական էլ ուրիշ մարդկանց էին փորձել։ Դեն ստացվեց, որ ինձ ընտրեցին։ Նկարահանվել է մեր մանկության տանգոն, Մարիամ, Փեսացուն կրկեսի, Սուպեր մամա, Խաչվող հետքեր, Վենդետա, Կարմիր բլուր հեռուստասերիալներում։ 2008-ից 11 թվականներին աշխատել է Արմենիա հեռուստաընկերությունում։ Կյանքի գին հեռուստասերիալում մարմնավորել է Բարխուդարովի, Վերադարձում Սեթրա Կարսեյանի, իսկ Շիրազի Վարդում Գուրգեն Ռշտունու կերպարները։ Ես չեմ ները, չեմ ներելու երբեք, ինչ ուզում արել։ Սամվել Սարգսյանը 2014 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալի։ Երկար տարիներ եղել է Խորեոգրաֆիայի թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ 2005-ից 2008 թվականներին բնակվել է Միացյալ Նահանգներում, որտեղ բեմադրել է ներկայացումներ հայ հանդիսատեսի համար։ Սեպտեմբերի 13-ին ժամը 18-ին Կոնդի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում տեղի կունենա դերասանի հոգեհանգստյան արարողությունը։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։